Կեսօրին Մոսկվայից Երևան ժամանեց Ռուսաստանի ազգային հավաքականը։ Չարտերային թռիչքը վայրէջք կատարեց մոտ 1 ժամ ուշացումով։ Ռուսաստանի հավաքականին դիմավորեցին լրագրողներն ու մի քանի ռուս ֆուտբոլասերներ։ Արդեն 2 օր Երևանում գտնվող այս ռուս ֆուտբոլասերները հանդիպմանը հետևելու են հենց Մազադաշտից, տոմսերը գնել և տուն են վարձակալել դեռ փետրվարին։ Билеты брали ещё с февраля, всё заказывали։ Այդ հարցում նրանց օգնել են հայ ընկերները։ Հակառակ դեպքում ասում են, թե կկանգնեին լուրջ խնդրի առաջ, քանի որ բոլոր հյուրանոցները զբաղված են։ Նրանցից մեկն ակնկալում է խոշոր հաշվով հաղթանակ հոգուտ իր թիմի։ 0-4 Մյուսը, վկայակոչելով Սլովակիայի հետ Հայաստանի թիմի ցուցադրած խաղը, հույս ունի, որ խաղը կավարտվի գոնե ոչ ոքի, լավագույն դեպքում 2-1 հոգուտ Ռուսաստանի։ Նրանք խիստ զարմացել են, լսելով, որ ոստիկանությունը պատրաստվում է խաղի մեկնարկից առաջ հայ և ռուս երկրպագուններին ալկոթեստերով ստուգում անցկացնել։ Нет, если будет алкотестер, то не будет ни одного русского болельщика и половина армян не будет. Այդ դեպքում ոչ մի ռուս երկրպագու չի լինի Մարզադաշտում, հայերի կեսն էլ ներկա չի գտնվի, ասում են ռուս ֆուտբոլասերները, հավելելով, թե փոքր չափաբաժնով ոգելից այնուամենայնիվ կընդունեն խաղից առաջ։ Немножко выпьем перед игрой. Только для задора, не то, что на посошок. Да. Ռուսաստանի հավաքականի ժամանումից ժամեր անց ասուլիսով հանդես եկավ Ռուսաստանի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Դիկ Ադվոկատը։ I think it will be very open match because both teams like to attack. Կարծում եմ, վաղը մենք կդիտենք շատ բաց խաղ, քանի որ երկու թիմերն էլ սիրում են գրոհել։ Հայաստանի հավաքականը մարտական ոգի ունի։ Այն հարցին, թե արդյոք կգոհացնի ոչ ոքի արդյունքը, ադվոկատը պատասխանեց, թե չի սիրում եթեներով խոսել։ Վաղը խաղից հետո ես կարող եմ պատասխանել այդ հարցին, ասաց Ռուսաստանի հավաքականի մարզիչը, ընդգծելով, թե ինքը գոհ կլինի, եթե հաղթեն 2-1 հաշվով։ Ասուլիսից հետո Ռուսաստանի հավաքականի ֆուտբոլիստները խաղից առաջ իրենց առաջին մարզումները անցկացրեցին հանրապետական մարզադաշտում։